Եվրոպայում անոմալ տապի հետևանքով դաժան հրդեհներ են բռնկվում, կրակը տասնյակ մարդկանց կյանք է խլել։ Պորտուգալիայում մեկ շաբաթում 70 մարդ է մահացել, այդ թվում փրկարարներ։ Մոտ մեկ տասնյակ փրկարար մահացել է իսպանական Զամորա քաղաքում։ Հաղորդվում է նաև 69-ամյա մի հովվի մահվան մասին։ Գերմանական Սաքսոնիայում կրակը մարելիս 2 հրշեջ է տուժել։ Ֆրանսիայում 3 տարբեր շրջաններում տարածված կրակի դեմ պայքարում է ավելի քան 2000 հրշեջ, 19 ինքնաթիռով, 9 ուղաթիռով ու հարյուրավոր հրշեջներով Հունաստանում են փորձում մեկուսացնել կրակը։ Վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը ճգնաժամային կառավարման միասնական համակարգման կենտրոն է գնացել, նա այնտեղից հայտարարել է, որ բարձր ջերմաստիճանն ու քամին թույլ չեն տալիս կրակի դեմ նառնել։ Իդեպ Բրյուսելում, որտեղ ջերմաստիճանը մոտենում է 40 աստիճանի, պետական թանգարանները 65-ից բարձր տարիքի մարդկանց համար դարձրել են անվճար։